Այ դուք խոսեցիք Մոլդովայի մասին։ Եթե Սփյուռքի տեղամասերը չլինեին մոլդովական, ու անհամաչափ բացված, ասենք Ռուսաստանում բազմաթիվ մոլդովացիներ են ապրում, ամենամեծ Սփյուռքն է, բայց ընդամենը 2 տեղամաս էին բացել, եւ ընդհակառակը Արևմտյան Եվրոպայում այդ տեղամասերը երևի առատությունը նույնիսկ անեկդոտի թեմա էր դարձել, չնայած որ մոլդովացիներ այդքան չկային այնտեղ։ Բայց բուն Մոլդովայում, չնայած բոլոր ճնշումներին, ֆիլտրումներին, բռնաճնշումներին, բուն Մոլդովայի տարածքում ընդդիմությունը հաղթել էր։ Եվ Սանդոյի իշխանությունը վերարտադրվեց միայն այն բանի շնորհիվ, որ Սփյուռքի ձեկած ձայներում գերակշիռ առավելությամբ հաղթել էր այդ իշխող կառավարող կուսակցությունը։ Այսինքն նույնիսկ Մոլդովայի սցենարի պարագայում, քանի որ մեր մոտ արտերկրում տեղամասեր չկան, ընդդիմությունը կարող է պարտության մատնել Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն Մոլդովայում ապրող ժողովրդի ակտիվ մասնակցությունը բերել էր նրան, որ իշխանությունը պարտվել էր։ Հետևաբար, իմ թեզը, որ ակտիվ մասնակցությունը կարող է սարեր շուռ տալ, ամենևին էլ կեղծ չէ։